Դեկտեմբերի 25-ին ժամը 16-ի սահմաններում Երևանի բնակիչ Հայկ Արզումանյանը նստել է երթուղային տաքսի, եւ երբ երթուղայինը հասնելիս է եղել հավաքակայան, մոտեցել է վարորդին։ Առաջարկելով ինձ իրենց տեղափոխել տվյալ վայրը, ես համաձայնվել եմ։ Հետո դրանից հետո եկել ենք Չարենց փողոցի վրա ինձ ասել է կայնի, աճարաբանելու որ իր մոտ գումար չկա, ինձ տարել է գումար հետագայում վերադարձնելու համար։ Սակայն փախել է։ Երթուղայինի վարորդը չի կորցրել իրեն և մոտենալով մոտակայքում գտնվող պարեկապահակետային ծառայության հատուկ գումարտակի ծառայողներին պատմել է քիչ առաջ տեղի ունեցածը։ Ծառայությունը ենք իրականացնում կենտրոն վարչական տարածքում, Չարենց փողոցում մեզ մոտիկացավ երթուղային տաքսու վարորդը, հայտնեց, որ իրենից գումար են վերցրել 13,000 դրամ վերադարձնելու նպատակով և անհետացել են։ Նկարագրեց նշված քաղաքացու արտաքին տվյալները, մենք փտրեցինք նշված քաղաքացուն, Վարդանանց փողոցում Վարդան Մամիկոնյանի արձանի հարևանությամբ հայտնաբերեցինք նշված արտաքինով քաղաքացուն և խարդախություն կատարելու հասկացանքով բերման ենթարկեցինք ոստիկանության Մարաշի բաժանմունք։ Արդեն ոստիկանության բաժանմունքում Արզումանյանը խոստովանեց, որ ինքն է վերցրել գումարը։ Մեր հարցին, թե ինչի է վերցնելուց հետո անհետացել, պատասխանեց, որ կարևոր զանգ էր ստացել ու ստիպված արագ հեռացել է։ Իր խոսքով փողը անպայման վերադարձնելու էր վարորդին։ Զանգ եկե, շատ կարևոր, շատ կարևոր, շատ կարևոր զանգ եկե, գնացել եմ, որ տենայ մարդկանց է, հետ գայ։ Այդ ընթացքում եկան ասին, սենց կարելի է ձեզի հարց տվին, ասի իզուր ման է գալ, էտի ես եմ։ Երթուղայինի վարորդին Արզումանյանը նախկինում չի ճանաչել և հետաքրքիր է իմանալ բոլորովին անծանոթ մարդուն ինչպես և երբ պետք է վերադարձներ գումարը։ Հայկ Արզումանյանը ստորագրությամբ բաց է թողնվել։